Բարևձեզ, ժամը 18-ն է, դուք դիտում եք ՄԱՄԲ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Վրաստանի վարչապետ Իրակ Լեգարիբաշվիլին Եվրամիության ներկայացության ղեկավար կար հարցերին է հանձնել Եվրահանձն ժողովի հարցաշարի լրացված առաջին մասը։ Կառավարության ղեկավարը նշել է, որ Վրաստանի կառավարությունը բոլոր համապատասխան պետական գերատեսչությունները շարունակում են ինտենսիվորեն աշխատել հարցաշարի երկրորդ ոլորտային մասի լրացման ուղղությամբ, որը ներառում է 33 գլուխ և մոտ 2300 հարց։ Իրակ Լեգարիբաշվիլի խոսքով Վրաստանի կառավարությունը ցանկանում է ժամանակից շուտ հանձնել հարցաթերթիկի երկրորդ մասը, ինչ համար գերատեսչությունները ջանք չեն խնայի։ Ինչպես հայտնի է, լրացված հարցաշարը ստանալուց հետո Եվրահանձն ժողովը կսկսի պատրաստել սեփական գնահատման զեկույցը, որը կներկայացվի Եվրամիության խորհրդին և խորհուրդը կկայացնի համապատասխան որոշումը, որը հավանաբար հայտնի կդառնա հունիսի վերջին։ Խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլու փոխանցումը Վրաստանը դրական որոշում է ակնկալում Եվրամիությունից, իսկ ընդդիմությունը պահանջում է, որ իշխող թիմը հարաբերակի հարցաթերթիկը, որպեսզի հանրության համար հայտնի լինեն նաև պատասխանները։ Իշխող թիմի ընդդիմախոսները կարծում են, որ գործընթացը պետք է ավելի թափանցիկ լիներ։ Կայացել է Չեխիայի և Վրաստանի խորհրդարանների նախագաների հանդիպումը։ Օրակարգում եղել է երկու երկրների միջև համագործակցության խորացումը, տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումները, ինչպես նաև ռուսական ագրեսիան Ուկրաինայում։ Չեխիան աջակցում է Վրաստանի անդամակցությանը Եվրամիությանը, նրա տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը։ Միլոշ Վիստրիլիի խոսքով Ռուսաստանը խախտում է միջազգային իրավունքի սկզբունքները։ Նա նաև ճապազույցի ժամանակ հայտարարել է, որ Եվրամիության արձագանքը ցխինվալի շրջանի բռնագրավմանը և Ղրիմի անեքսիային թույլ էր, և որ ժամանակին է միասնության։ Իր հերթին Շալվա Պապուաշվիլին համատեղ ճապազրույցում կարևորել է Չեխիայի աջակցությունը Վրաստանին Եվրոինտեգրման գործընթացում և ասել, որ Վրաստանը պատրաստ է ինտենսիվ համագործակցության բարեկամ երկրի հետ։ Չեխիայի խորհրդարանի նախագահն արդեն հանդիպել է նաև խորհրդանական մեծամասնության պատգամավորներին, ավելի ուշ նախատեսվում են բանակցություններ ընդդիմության ներկայացուցիչների հետ ևս։ Բացի այդ, բարձրաստիճան հյուրը կայցելի Օդեսի գյուղի շփմանգից, ինչպես նաև կմասնակցի Չեխիա-Վրաստան գործարար համաժողովի բացմանը։ Կիրագործում են բոլոր քայլերը, որպեսզի Բորջոմի ընկերությունը կարողանա շարունակել իր գործունեությունը, կառավարության նիստից հետո հայտարարել է ֆինանսների նախարարը։ Լաշախուցիշվիլու փոխանցումը կոնկրետ քայլերի մասին հայտնի կլինի մոտապակայում։ IDC Բորջոմի ընկերությունը նախորդ շաբաթ հայտարարություն է տարածել կապված արտադրության դադարեցման հետ։ Ընկերությունից պարզաբանել էին, որ դրա պատճառը Ուկրաինայում ռազմական գործողությունների պատճառով սահմանված պատժամիջոցներն են։ Հիշեցնենք, որ 2013 թվականից ռուսական Ալֆա գրուպին է պատկանում IDC Բորջոմի 60%-ի վերահսկիչ բաժնետոմսերը։ Ալֆա գրուպի հիմնադիր Մայքլ Ֆրիդմանը հայտնվել է պատժամիջոցների ենթարկված օլիգարխների ցուցակում։ Ընկերությունից պարզաբանում են, որ իրենց բանկային հաշիվների մուտքն ամբողջությամբ վերականգնվելուն պես աշխատանքային գործընթացը կվերսկսվի անմիջապես և կավարտվի նաև նոր գործարանի շինարարությունը։ Ուկրաինայում պնդում են, որ ռուսները հերթական անգամ կասետային ռումբերով ռմբակոծել են Միկոլայևի շրջանը, արդյունքում վնասվել են բնակելի տներ։ Ռուսական ուժերի կողմից Լուգանսկ քաղաքում իրականացված հարձակումների հետևանքով զոհվել է առնվազն 3 ուկրաինացի և ևս նույնքանը վիրավորվել։ Ըստ ուկրաինական ԶԼՄ-ների վիրավորների թվում կա անչափահաս։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով բռնազավթիչները պատրաստվում են հարձակման Սլենվյանսկի և Սևորոդենսկի վրա։ Ուկրաինայի նախագահի վարչակազմից հայտնում են, որ բանակի գլխավոր շտաբում հայտնաբերվել է ռուս գործակալ, ով ձերբակալվել է։ Ուկրաինական լրատվամիջոցները գրում են, որ ռազմական գործողություններն ընթանում նաև Իզմյում։ Սրա հետ մեկտեղ Խերսոնի մարզում ռուս բռնազավթիչ ուժերը նշանակում են քաղաքների և բնակավայրերի խամաճիկ ղեկավարներ և ճնշում գործադրում հասարակության վրա, որպեսզի նրանք ճանաչեն բռնազավթիչ ռեժիմների օրինականությունը։ Այսօր հզոր պայթյուն է տեղի ունեցել նաև Խերսոնի շրջանի Չերնոբայևկա բնակավայրում։ Ակտիվ մարտեր են ընթանում Ուկրաինայի արևելքում ևս։ Նախորդին Դոնբաս օյսում Ուկրաինայի բանակը հետամղել ռուսական 10 հարձակում։ Ինչպես նաև Ուկրաինայի պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հաղորդմամբ, զմային կղզու մոտ անօթաչու թռչող սարքերի միջոցով ոչնչացվել են հետախուզական գործունեության իրականացնող 2 ռուսական նավ։ Ուկրաինացի զինվորականները ոչնչացրել են նաև բռնազավթիչների տանկեր, հրետանային համակարգեր և զրահատեխնիկա։
Մարիուպոլի քաղաքապետի խորհրդականի փոխանցումը սկսվել է քաղաքից բնակչության տարհանման երկրորդ փուլը։ Պետրո Անդրյուշենկոյի խոսքով Մարիուպոլից ավտոբուսները դուրս են եկել եւ նախնական պայմանավորվությամբ բնակչությանը տեղափոխել են Մանգուշ եւ Բերդյանսկ գյուղեր։ Ըստ նրա թույլատրվում է նաեւ ցեփական տրանսպորտով միանալ տարհանման շարասյունին։ Սրա հետ մեկտեղ Անդրյուշենկոն հայտարարել է, որ ռուս զինվորականները գշերը կրկին ռմբակոծեն Ազովստալ գործարանը։ Նրա հաղորդմամբ առավոտյան ռմբակոծությունը դադարեցվել է, ինչը նկապել է տարհանման հետ։ Մարիուպոլից խաղ բնակիչների տարհանումը սկսվել է նախորդին։ Ըստ տարածված լուրերի, նախորդին Ազովստալ գործարանի տարածքից տարհանվել է ավելի քան 100 մարդ, այդ թվում երեխաներ, կանայք եւ մեծահասակներ։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին քրադատել է Թուրքիային ռուսների համար նոր զբոսաշրջային ուղություններ ստեղծելու համար։ Հունական լրատվամիջոցների հետ զրույցում Զելենսկին ասել է, որ Թուրքիան մի կողմից միջնորդ է հանդիս գալիս բանակցություններում եւ կարևոր քայլերում աջակցում Ուկրաինային, իսկ մյուս կողմից ռուսների համար մի քանի նոր զբոսաշրջային ուղություններ է պատրաստում։ Ըստ Ուկրաինայի նախագահի, Թուրքիան փող է աշխատում այն ժամանակ, երբ ուկրաինացիները այժմ են թափում Ռուսաստանի հետ մղվող պատերազմում։ Սրա հետ մեկտեղ վերջինս նշել է, որ Հունաստանում ևս ռուս զբոսաշրջիկները մեծ գումարներ են ծախսում, որոնք վաստակում են արյունահեղությամբ։ Արտաքին գործերի նախարարությունում տեղի է ունեցել հանդիպում Ուկրաինայի դեսպանի ժամանակավոր պաշտոնակատար Անդրեյ Կասյանովի հետ։ Դիվանագետն արտաքին գործերի նախարարությունը հրավիրվել Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզական ծառայության տրամադրած տեղեկատվության առնչությամբ։ Հանդիպմանը փոխնախարար Թեյմուրես Ջանջալյան ևս մեկ անգամ հայտնել է վրացական կողմի դժգոհությունը նմանատիպ բովանդակության մեղադրումների առնչությամբ եւ նշել, որ նման չճշտված փաստերի հիման վրա տեղեկատվության տարածումը վնասում է երկու երկրների գործընկերությանը։ Ուկրաինայի դեսպանի ժամանակավոր պաշտոնակատարից պահանջվել է ժամանակին փաստացի բացատրություններ եւ ապացույցներ տրամադրել Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզական ծառայության կողմից տրամադրած տեղեկատվության վերաբերյալ, հատկապես հաշվի առնելով, որ ուկրաինական կողմը նույնպես չի ներկայացրել նմանատիպ բովանդակության նախկին պնդումների ապացույցներ, ասված է արտաքին գերատեսչության տարածած հաղորդագրության մեջ։ Ֆինանսների նախարարի փոխանցման ուկրաինական հետախուզության հայտարարությունը բացարձակապես անհասկանալի է եւ Վրաստանի կառավարությունը պահանջում է համապատասխան պարզաբանումներ։ Լաշախուսիչ Վիլոխոսկով անպատկերացնելի է, որ Վրաստանի Եվրամիություն մուտք գործի պատժամիջոցների ենթարկված ապրանք, քանի որ ոչ միայն Վրաստանը, այլև Եվրամիությունը համապատասխան վերահսկողություն է իրականացնում։ Հիշեցնենք, որ Ուկրաինայի ռազմական հետախուզության տվյալներով Բելարուսում, Հայաստանում, Ղազախստանում, Ղրղստանում եւ Տաջիկստանում Մոսկվան նախատեսում է արտադրել ռուսական ռազմական և երկարկի նշանակության արտադրանքի համար անհրաժեշտ հատուկ մասեր, ինչպես նաև հետախուզության տվյալներով Մոսկվան բանակցությունները վարում նաև Վրաստանի, Հայաստանի և Ադրբեջանի հետ ռուսական արտադրանքի միջազգային շուկա վերապատրաստման շուրջ։ Վրաստանի վարչապետը հանդիպել է Հայաստանի արտարադատության նախարարին։ Հանդիպմանը քննարկվել են Հայաստանի բարիդրացիական հարաբերությունները։ Զրույցը վերաբերել է արտարադատության ոլորտում երկրների համագործակցությանը։ Այս համատեքստում ընդգծվել է սույն թվականի հունվար ամսին Վրաստանի և Հայաստանի համապատասխան նախարարությունների միջև ստորագրված հուշագրի կարևորությունը։ Կողմերը պատրաստակամություն են հայտնել համապնդելու համագործակցությունն արտարադատության, մարդու իրավունքների և հանրային ծառայությունների մատուցման ոլորտում։ Զրույցի ընթացքում մանդրադարձ է կատարվել դարձաշրջանի անվտանգության հարցերին Ուկրաինայում ընթացող պատերազմին։ Քննարկվել է նաև Վրաստանի վարչապետի նախաձեռնած Հարավային Կովկասում խաղաղ հարևանության նախաձեռնությունը։ Եվ այս թարգման վերջում Երևանում ընթացող բողոքի ցույցի ժամանակ Բերմանը ենթարկվել մոտ 200 ցուցարար, որին նախորդում էր հարյուրավոր ակտիվիստների կողմից փողոցների փակում եւ ոստիկաններին չենթարկվել։ Երևանում ընթացող բողոքի ցույցի մասնակիցները պահանջում են Հայաստանի վարչապետի հրաժարականը։ Ցուցարարներին հաջողվել է փակել մի քանի փողոց։ Հակակառավարական ցույցը կայացել է նաեւ 3։ Ընդդիմության համախոհները աղբարկերից բարիկադներ են ստեղծել եւ տեղադրել վրաններ։ Այժմի կարևորներություններով այսքանը, սպասեք մեզ գլխավոր թարգման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։